Ռոզա Դավթյանի եւ նրա ընտրյալի հարսանեկան շքեղ արարողությունը շարունակվում է, այս անգամ տեղափոխվելով Երևանի ամենաշքեղ վայրերից մեկը՝ Prime Hall ռեստորանային համալիր։ Հենց այստեղ յուրահատուկ ճաշակով եւ ժամանակակից շքեղությամբ համեմված միջավայրում կգրվի նրանց սիրո պատմության ամենագեղեցիկ էջերից մեկը։ Prime Hall-ը, որը հայտնի է իր նորաձև ինտերիերով, տպավորիչ լուսավորությամբ եւ հմայիչ մթնոլորտով, դարձել է այս հարսանեկան հեքիաթի իդեալական հարթակը։ Համալիրը լցված է հրաշալի դեկորացիաներով, նուրբ ծաղկային կոմպոզիցիաներ, մետաքսյա վարագույրներ, փայլող ջահեր ու ոսկեգույն շեշտադրումներ, որոնք ստեղծում են մի կախարդական մթնոլորտ, արժանի մի իսկական արքայադստեր հարսանիքի։ Հյուրերը Ռոզայի ընտանիքի անդամներն են, մտերիմ ընկերները, գործընկերներն ու հայկական շոու-բիզնեսի հայտնի դեմքեր արդեն ժամանում են ուրախ տրամադրությամբ ոգևորված, սպասելով նորապսակների մուտքին։ Prime Hall-ը մեծ սրահ է, լցված երաժշտությամբ, ծիծաղով և սրտանց մաղթանքներով, իսկ յուրաքանչյուր անկյուն արտացոլում է այն սերը և ջերմությունը, որ այսօր համախմբել է բոլորին այս տոնի շուրջ։ Ռոզան իր հիասքանչ սպիտակ զգեստով, ծաղկեփնջով, շքեղ ու նուրբ դիմահարդարմամբ, կարծես քայլում է հեքիաթային արահետով, յուրաքանչյուր քայլով փայլելով ավելի շատ։ Նրա կողքին վստահ ու հպարտ քայլում է նրա ընտրյալը, աչքերում անկեղծ երջանկություն ու սեր։ Նրանց մուտքը սրահ ուղեկցվում է ծափահարություններով, հուզմունքով լեցուն հայացքներով ու տոնական երաժշտությամբ։ Հարսանեկան հանդիսության ընթացքում նախատեսված են բազմաթիվ հաճելի անակնկալներ, հատուկ մշակված երաժշտական ելույթներ, զգացմունքային կենացներ։ Առաջին պարը, որը կդառնա երեկոյի ամենահուզիչ պահերից մեկը և, իհարկե, տպավորիչ հարսանեկան տորթի հանդիսավոր կտրվածքը։ Այս հարսանիքը խոստանում է լինել ոչ միայն շքեղ ու ճաշակով, այլև անմոռանալի իր մթնոլորտով, լի անկեղծ հույզերով, ջերմությամբ ու սիրով։ Եվ այսօր այս գեղեցիկ օրն ու երեկոն կդառնան այն հիշողությունը, որ Ռոզան ու նրա սիրելին կհիշեն ամբողջ կյանքում որպես իրենց նոր կյանքի ամենագեղեցիկ սկիզբ։ Դերասանուհի Ռոզա Դավթյանն այս շրջանում Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» հեռուստասերիալի դերասանական կազմում է, որտեղ մարմնավորում է Անգելինային՝ գլխավոր հերոսուհուն։ «Վերջին զանգը» հեռուստասերիալն այս շրջանում համարվում է ամենառեյտինգային նախագծերից մեկը։ Դերասանուհին պատրաստվում է իր կյանքի ամենահիշարժան իրադարձություններից մեկին՝ հարսանիքին, իսկ այսօր նրա նախահարսանեկան խնջույքն է սպասվում՝ ջերմ և հուզիչ միջոցառում, որը կկիսեն նրա մտերիմ ընկերներն ու ընտանիքի անդամները։ Ռոզան հանրությանը հայտնի դարձավ իր մասնակցությամբ «Կույր աշխարհ» հեռուստասերիալից, որտեղ նրա կերպարը սիրվեց լայն լսարանի կողմից։ Չնայած նա նշել է, որ այլևս չի նկարահանվելու հեռուստասերիալներում, նրա ակտիվությունն ու ներկայությունը սոցիալական ցանցերում պահպանվում են և շարունակում է մնալ հանրության ուշադրության կենտրոնում։ Այնուհետև նա մտքափոխվեց ու նշանադրությունից անմիջապես հետո նկարահանվեց նոր հեռուստասերիալում գլխավոր կերպարով։ Դերասանուհին միայն ինստագրամյան էջում ունի ավելի քան 216 հազար հետևորդ, որտեղ նա կիսվում է իր առօրյայով, նորաձևության լուսանկարներով և անձնական կյանքի կարևոր պահերով։ 2024 թվականի հոկտեմբերի 11-ին Ռոզան նշանադրվեց։ Նա իր Instagram-ում հրապարակեց լուսանկարներ, չցուցադրելով ընտրյալի դեմքը, սակայն կիսվեց հուզիչ գրությամբ, որտեղ պատմեց իր կյանքի դժվարությունների, կորուստների և վերջապես սիրո մասին։ Նա նշեց, որ հոր կորստից հետո գտել է իր կյանքի ամենաարժեքավոր մարդուն, ով դարձել է նրա հանգստության և ուժի աղբյուրը։ Ռոզայի նախահարսանեկան խնջույքը սպասվում է որպես ուրախ և հուզիչ միջոցառում, որտեղ նա շրջապատված կլինի իր ամենամտերիմ մարդկանցով։ Այս միջոցառումը կլինի ոչ միայն հարսանիքին նախորդող ավանդական արարողություն, այլև սիրո, ընկերության և նոր կյանքի սկզբի խորհրդանիշ։ Միացեք մեր ալիքին, որպեսզի տեղեկանաք նրա կյանքի այս կարևոր իրադարձությունների մասին և տեսնեք լուսանկարներ ու տեսանյութեր նախահարսանեկան խնջույքից և առաջիկա հարսանիքից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին և տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրեք, թե արդյոք հավանում եք Ռոզա Դավթյանի մարմնավորած Անգելինայի կերպարը և դիտում եք «Վերջին զանգը» հեռուստասերիալը, թե ոչ։ Իսկ մենք դերասանուհուն միայն երջանկություն ու սեր ենք ցանկանում։ է։